Նախ բարև սիրելի ընկերներ, սիրելի գործընկերներ, արդեն երկու օր այս նույն հարցը քննարկում ենք, քվեարկում ենք, մեկս էլ ինչ մնաց խոսացինք այս հարցը։ Սա ես իրոք մտածում եմ, որ եթե այս հարցը բերենք, առանց որից մի բառ խոսալու, որտեվ սենց միասնական հարցեր շատ քիչ ենք բերում ազգային ժողով, որը ժողովրդի օգտին է, էլի։ Հենց փորձեցինք, որ ժողովրդի օգտին մի բան անենք, էլ գող կատու, էլ քյաչել շուն, ելով ինչ գողցա բանակից, ով էլ ինչ տարա բանակից, ամեն ինչի մասին խոսացինք, բացի այս մարդը, որ այս օրենքը բերել է։ Հիշեցինք, թե ով ոնց տները սարքեց, ով ինչ գողցավ, ով տուշոնգա գողցավ, բանակից ով ինչ գողցավ, կերավ մեկա քթերից դուրս է գալու։ Իրանց քթերից էլ չկա, իրանց երեխեքին է, քթերից դուրս է գալու։ Լեհս չեմ տեսա, որ բանակի զինվորի հաց գողցողներն հանգարց կրակի մեջ չեն գնան։ Կամ երեխեքը նարկոման են դառնում, կամ գումարբազ, կամ կազինոներում այդ փողերը քամուն են տալի։ Այնց որ էդի թողեք ասույսին։ Ավելի լավ Աստված պատժի, քան սա դատախազ։ Բայց խնդիրը ստեղ այսօր նրանում է, որ այսօր մենք ապրիլյան պատերազմի ժամանակ այնա Նիկոլաս կաս եկինչել եկա կռիվ։ Հրացան վերցան մարդուն եկել կռիվ։ Տեսավ ինչ միասնական ենք սավս։ Այնպես պետք է պատերազմ եղի, որ միասնական լինենք։ Այսօր ամոթել է, որ մենք սաղասեր գիտենք, որ մեր պետությունը քյասի պետություն է։ Այսօր ասում ենք, խի պետական բյուջեն չի տալ այդ փողերն, փողն է տա, որ չունի, որտից տա։ Մարդուց բան ես ուզում, որ չունի։ Հիմա ասում ենք գողավազակ են, մեր գեներալները են, գողավազակ են, խոսախ լավ գյուղ կա, որ շուն չլինի։ Ենթադրենք 3-4 հոգել անամոթ են, ինչ-որ բան են արել, բայց սազում է, որ այսօր սաղ լսում են ամբողջ ազգը մեր գեներալների մասին։ Փաստորեն մտի համաչեն այդ մարդիկ այդ ֆորմենակն են արդեն։ Խոսում ենք պատրատ բոլորի մասին, բայց չէ որ այդ 4 հոգին չէ, այն 30-40 գեներալները, գնդապետները, որոնք ծառայում են այս բանակին, որոնք ծառայել են այս բանակին։ Հենց նրանց գեներալ չեն դառնում։ Այսինքն ինչ որ արժանիք ունեցել են, եթե ինչ որ ձեռնարկատվություն են ունեցել, իրոք եթե փաստեր կա, դրանց սաղիները պետք է պատժվի։ Մենք պետք է հասկանանք, այս օրենքը ինչի համար, այս մարդն եք ասում է, բերեք 1000 դրամ։ Հիմա պետք է ասեք, քու ձենը տակտեղից է գալի, բայր 1000 դրամ կոման ինչ փող է։ Հա, իրոք փող չի։ Բայց 1000 դրամն են, որ ամեն մի հայ հաշվեք, որ մտել է եկեղեցի, 2 հատ մամա վառա իր երեխեքի համար։ Ես չեմ պատկերացնում, որ Հայաստանում մի մարդ կա, որի ընտանիքից բանակում մարդ չկա։ Չկա տենց մարդ։ Եթե աղբերը քուրը չի, գոնե հորքուրի տղեն, մորքուրի տղեն կամ հորոխվոր տղեն։ Ձեմբոլը մենք ենազն ենք, որ մորքուրի փեսու մասին ենք մտածում։ Ինչի մասնա խոսքը։ Լփողը չհավաքված արդեն փողերի մասն ենք խոսում։ Կոռուպցիայի մասն ենք խոսում։ Սարգսյան Վիգենը այս փողերը իրանց տուն չի տանելու։ 100 Սարգսյան Վիգեներ կքան բանակում կեթան, այդ հիմնադրամը կմնա։ Փորձենք լավ բան անենք, այվեր։ Ամեն ինչի վրա ամենահեշտ բանը ցեղ շպրտելն է։ Ամենահեշտն մարդուն վարկաբեկելն է։ Հետո ամոթ է, սա ազերբայջանցիք են նայում։ Լավ, այսքան անվստահություն, գոնե բանակի նկատմամբ։ Ասում ենք ունենք ուժեղ բանակ, հզոր բանակ, ճիշտ բանակ, ու ինչ ցեխասը շպրտեցինք։ Ինչ որ մի քանի հատ անբարոյական մարդիկ կան այդ բանակում։ Կան անա շպրտել են դուրս։ Պետք է թող դատախազությունը կանչի մարդկանց։ Ճշտի, ես իմ ընկերն հետ համաձայն եմ։ Բայց գողցել զինվորի հաց գողցել են ու տենց ոնց կարան տանեն ուտեն էդի։ Իհարկե պետք է պատասխան տան։ Բայց օբշի գործի վրա, օբշի բանակի վրա, օբշի գեներալների կամ այլ օֆիցերների վրա ցեղ շպրտենք։ Սաղին սարքեն գողավազակ, էդի մեզի չի սազում, էլի։ Ձեմբոլը այս ամբյոնից, որը ժողովրդի ձայնն է։ Սիրելի իմ լավ ընկերներ, իրոք դիմություն այս հարցում չկա։ Սա միակ բանը, որ մենք կարանք վաղել ստե չլնենք, բայց մի հատ հիմնադրամ ենք ստեղծում։
Ես ինձ շատը գիտես ինչ է դուր եկա, որ նախարարը զեկուցելու ժամանակ, եւ շատերս չենք լսում, մտածում ենք, թե ոնց ստեղ շփրտենք։ Ասած այս հիմնադրամը չի շեղվելու։ Այս փողերը, որ ակվերը չեն կասում, տանենք բանակաշինության մեջ ծախսենք կամ եկել մյուս։ Իրեք խնդիր է կատարելու։ Զոհվածի ընտանիք, առաջի կարգի եւ երկրորդ կարգի աշխատողների համար։ Սրանից պարզ էս մարդը ինչ պետք է ասի։ Չի ասում եկուց բանակի համար գրիջու թուղթ առնենք, չգիտեմ իրանք զենք առնենք, որ խճճենք էլ էս օրենքը, էս հիմնադրամը։ Պարզ ասում է մարդը, հայերեն լեզվով, որ իրեք բանի համար է ծառայելու, զոհվածի համար, առաջի կարգի եւ երկրորդ կարգի աշխատողների համար։ Էլ ինչ պետք է անի, ձենվոլետի նախարարը չի որ որոշում այդ փողերը ոնց ծախսի։ Ասած էր դաժե կարանք ընդդիմությունից էր այդ հոգեբարձությունների խանդամ են, ինչ եմ, ոբշեմ, թողելն է, սաղ ազգնել թողտեն է, ինչ եղը։ Փող, այդ փողը ոչ մեկ չի կարա տան իրանց տուն։ Եսի անձնական բան չի անում, որ գիտես ինչ, հետո ասած մի բան թրցրեց վրից։ Կանեն խայտարակ, եսի փողը չի, որ ուտվի։ Սիրելի ժողովուրդ, սիրելի իմ լավ ընկերներ, խնդրանքս ինչ է, որ ամեն ինչի վրա չի կարելի ցեղ շփոթել։ Սարքեցինք հայոց պատմություն։ Այդ Facebook-ների մեջ էլ ինչ ասես գրում են։ Հարուստները թող փողերը տան, են չի մենք տանք, ես հարուստը գրողել չի տա։ Եթե իրան շահ չունեցա, ոչ մի բան չի տա։ Այս ժողովուրդը եւ պետք է հասկանա, որ այս ժողովրդին ինքն է իրան պահելու։ Պատերազմել է ժողովուրդն ակրվելու։ Պահելն է ժողովուրդը իրան պահի։ Մեր հույսը մեր վրա պետք է դնենք, ժողովուրդ ջան։ Այս է խնդիրը։ Միասնական պետք է լինենք։ Ամենահեշտ բանը փնովելն է մարդուն։ Երեկվանից կերան ես նախարարին։ Հիմա ուրեմն այդ նույն հարցը 100 ձևի տվեցին։ Նույն հարցն։ Մեկ հետևից էլ քանի մեկ առաջից։ Նույն բանին ասում, սա նույն հարցին տալի։ Հիմա դարի նախարար կրուտի տեղի նույն հարցը որ պատասխանես։ Այնքան վստահ իմ բարով արդեն ավեսս պահ էլա թողի գնացի, որտեղ նույն բանի մասին ենք խոսում։ Ուղղակի հարցերը տարբեր յալիս տալիս են։ Անց բայց օրենքն ես լավ գիտես արդեն, քո արևար, ես ասեմ էլ կուտեմ խաղ չկա, ես ինքան առաջ, հա։ Բերեք սաղս միասին, միասնական ձևով, սիրուն քվեարկենք ես արդեն։ Իրոք նաև հետևենք, որ գոնե այս մեր ազգային մեր լավ խնդիր են կատարում, նաև հետևենք, որ ճիշտ է այդում, որ խեղճների հանդեպ ճիշտ ենք, մաքուր ենք։ Շնորհակալություն։